Ստեփանավանում բացվեց Van Meat Food մսամթերքի արտադրամասի մասնագիտացված խանութ-սրահը, այն ամբողջ հանրապետությունում միակն է։ Van Meat Food մսամթերքի արտադրամասը իր գործունեության ընթացքում հասցրել է վաստակել հաճախորդների ստերն ու վստահությունը, բացառապես իրացնելով էկոլոգիապես մաքուր, հիմքից պատրաստված, առանց քիմիկատների բարձրակ մսամթերք։ Ընկերությունը արտադրում է տարատեսակ մսամթերքներ և այն իրացնում ինչպես հանրապետությունում, այնպես էլ դրա սահմաններից դուրս։ Ստեփանավանում որոշվեց բացվել, դա առաջին խանութն է։ Ստեփանավանում, քանի որ չկան նմանատիպ խանութներ և տենց փոքր կուրորտային քաղաք է, որոշեցինք հենց առաջինը բացենք Ստեփանավան քաղաքում։ Ստեփանավանում բացված առաջին մասնագիտացված խանութը նպատակ ունի իր հաճախորդներին ներկայացնել արտադրամասի ամբողջ տեսականին գործարանային գներով։ Ըստ պատասխանատուների, խանութ-սրահում մշտապես գործելու են զեղչային ճկուն համակարգ, ինչպես նաև զանազանակցիաներ։ Էկոլոգիապես մաքուր մսամթերք է, առանց քիմիական որևէ հավելումների։ Մենք սպառողին ուզում ենք ներկայացնել այնպիսի մսամթերք, որը լինի ոչ մի վտանգ չներկայացնի նրանց առողջությանը, քանի որ մենք էլ ենք սպառող և մենք էլ ենք օգտվում նույն մսամթերքից։ Շատ պետք էր մսամթերքի նոր խանութ, քանի որ ձեր արտադրանքին մենք ծանոթ չենք, բայց հիմա տեսնում եմ, ծանոթանում եմ, կանեմ առևտուր և գոհեմ, որ այսպիսի խանութ բացվելա։ Շատ հաճելի է, որ գործարանային գներով երշկեղ ենք առնենք, հրաշալի է։ Ամանորին ընդառաջ գործում են տարատեսակ զեղչեր, իսկ խանութ-սրահը գտնում է Ստեփանավանի զորամաս տանող ճանապարհին, Նժդեհի 24 հասցեում։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։